يزنري الشيخ برو حسنيان اوكتوبر وارتيت يزمن نيركاسنم حسن حسنياني يزنري هوكيور اراشنورت نران تاني جيت كاترواز دبكي كاباكتشيام ورتب تربر ميجوس لارتغا ميجوس نيروم كايكيروم تربر زبي نيركاسنم هانروتيانا كاترواز ايت هانسانك ورم سن تباكاني هوليسي 27-ին ավազակային հարցակում կատարվեց Հասան Հասանյանի օջախի վրա։ Հասան Հասանյանը մահացել է մայիսի 27-ին Եզների հոգևոր առաջնորդ, որը այսօր նրա աճյունը հանձնված է Եզդական Սրբավայրի տարածքում և անցնելով ընդամենը 30 օր գտնվեցին մարդիկ, սրպապիղծ մարդիկ, որոնք հուլիսի 27-ին գիշերը հարցակում կատարեցին Հասան Հասանյանի օջախի վրա, որպեսզի նրա օջախից, նրա ընտանիքից տանեին հարստություն, այսինքն փողի տեսակով, թե ոսկեղենի։ Երեկոյան ժամը 1:30-ի ժամանակահատվածում 3 անձ, որոնք դիմակներով պատուհանից ներխուժում են ներս, այդ ժամանակ տանն են գտնվում Հասան Հասանյանի կինը, տիկին Շիրինը, և նրա հարսը, և թոռը, 32 ամյա Պրիսկ Հասանյանը։ Նրանք նախորոք հետևելով այդ օջախի ելքու մուտքին, իմանալով, թե ով որ սենյակում է քնում, և գիշերը հյուրասենյակի պատուհանից ներս են մտել։ Երեքով միանգամից մտնում են այս սենյակ, որտեղ որ Հասան Հասանյանի թոռն է քնած լինում, և քնածները սկսում են նրան հարվածել, պահանջել նրանից գումար։ Նրանք ասում են, որ մենք եկել ենք մեծ գումար կայստանեք, էլ ենք գումար տանենք։ Այդ ընթացքում նրա ճչոցից, ձայնից պատի կողքին Հասան Հասանյանի եղբոր տունն է, Շեխ Զայլի տունը, լսելով ձայնը, նրանք վեր են կենում, և հենց այդ պահին Հասան Հասանյանի տիկինը ննջասենյակից լսում է ևս Պրիսկի ձայնը, նա դուրս է գալիս, և այդ երեքից երկուսը Հասան Հասանյանի կնոջը հարվածելով դաժան ձևի տանում են այն ննջասենյակը, որտեղ դուրս է եկել, և հարցն է լեզվում, սկսում են նրանց ծեծել և նրանց ձեռքերը կապել։ Երբ հարևանը, որ եղբոր ընտանիքը դուրս է գալիս, արդեն աղաղում են, ձայնը բարձրացնում, այդ ավազակներից մեկը, որը գտնվում էր թոռնա մոտ Պրիսկի, ինքը սենյակից դուրս է գալ ընկերներին, ասում է, որ արդեն հարևանները աղմուկ աղակ են բարձրացրել, պետք է փախնենք, և այդ պահին նրանք փախնում են, և մարդիկ դուրս գալով ազանգում են աշտարակի ներքին գործերին, և ուզում եմ խորհուրդ շնորհակալություն հայտնել Արագոցնի մարզի ներքին գործերի պետ պարոն Երիցյանից, այդ պահին ամբողջ համակարգը մի քանի օր ընթացքում նրանք գտնվում են Հասան Հասանյանի օջախի այդ կատարված դեպքի հետ, և չլրանալով ընդամենը 24 ժամ հայտնաբերվեցին ավազակները, որոնցից 3-ը ազգությամբ Եզդիներ էին, ուրեմն Արմավիրի մարզի Ցիացան գյուղի բնակիչներ էին, 1-ը հայ էր, նրանց երկուսին ձերբակալեցին, որոնք Ցիացան գյուղի բնակիչ էին, իսկ Եզդիներից 1-ը Խդր Ամոյանը, նա փախավ Ռուսաստանի Դաշնություն, իսկ Հովանես Պողոսյանը գտնվում է Հայաստան Հանրապետությունում, գտնվում է հետախուզման մեջ, և այսօր քնությունը ընթանում է, քնությանը մենք տեղյակ ենք, կատարում է շատ բնականոն ճանապարհով է գնում, շատ սրտացավ, և հույսով սպասում ենք շուտով հանցագործներ կանգնեն դատարանի առջև։